normale viața. Բարևձեզ հայ ժողովուրդ։ Դիմում եմ ընդդիմությանը, լրագրողներին, բլոգերներին։ Այդ որ ընդդիմություն եք ասում եք, մենք ընդդիմություն ենք։ Այսօր ամբողջ օրը ես դատախաղության դիմացն եմ, Կոտայքի մարզային գլխավոր դատախաղության։ Ես ձնին փոթորկին նոր ավտոմեքենայի մեջից իջա, բաժնի պետի տեղակալը եկել էր, որ տաքացներ։ Հիմա ժողովուրդ ջան, ասեմ ինչու՞մ նա հարցը։ Ես Կոտայքի մարզ գլխավոր դատախազին և Աննա Վարդապետյանին հանցագործության մասին հաղորդում եմ տվել, ոստիկանության հանցագործության մասին, որ ոստիկանությունը, արի ծովը տան, որ երեխեքս բաժնում էին, նորեկան մոտս, որ ու եթերանեն, իրանց ուղարկում եմ տուն, իրանք իրանց պայքարը տանը կանը, որ ոստիկանությունը ապօրինի 2022 թվականի սեպտեմբերից մինչ օրս այսօր անօրինական աշխատեցնում է իր ոստիկաններին ու մի կոպեկ չի վճարում։ Ինչի համար եմ հիմա փակագծեր եմ բացում, անադառնում սրան, որ իմանաք ժողովուրդ ջան, այսօր իմացա ոստիկան ըստեր ինձ ասեցին, որ դատախազը Կոտայքի գլխավոր դատախազը իբրև որոշում կայացրել, որ հիմք չկա, իմ ներկայացած ապացույցները հիմք չեն ոստիկանության վրա քրեական գործ հարուցելու։ Այսինքն դատախազը թաքցնում է հանցագործության մասին իմ տված հաղորդումը, պարզ հաղորդումը, ես ապացույցներով եմ խոսում։ Հրազդանի գոյություն ունի ՋԵԿ, ջերմոէլեկտրակայան, որտեղ ծառայում է մի ամբողջ վաշտ։ Այդ վաշտը 2002 թվականի սեպտեմբերից մինչև այսօր ծառայում է 2 օրը 1 գրաֆիկով, ասենց ասեմ, տարեկան արտաժամ, որ իրավունք չունեն 300 ժամից ավել աշխատեցնելու, աշխատացնում են 8-900 հազար ժամ առանց մի կոպեկ վճարելու, նույնը ասեմ, ամբողջ Հայաստանի Հանրապետություն դատախազին եմ ասել, օրինակ են առաջի արկում ոստիկանը ասկում անվտանգությունը դատախազության, ծառայում է տղեն 10 տարուց ավել, 2 օրը 1 գրաֆիկով էլի արտաժամ չի ստանում, մի կոպեկ վճար չի ստանում, էլ ինչ ապացույց ներկայացնեմ, ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, բոլոր դատախազություններում, քննչական կոմիտեներում, կարևոր ստրատեգիական օբյեկտներում, որը պահպանում է պետական պահպանության գլխավոր վարչությունը, աշխատացնում է հազարավոր ոստիկաների առանց արտաժամ վճարելու։ Ինչի համար ես ամենը որոշեցի, մի քիչ հենց այդքան չեմ խոսում, փակագծերը բացեմ։ Այսօր ոստիկանությունը նորից պետական պահպանության գլխավոր վարչությունը իմ շահած դատը, որ 3 տարի անց պաշտպանել եմ, շահել եմ, վեց իմ կոմից ներկայացած ապացույց, գրաֆիկներ, մատյաններ, ամեն ինչներ հիմք ընդունելով հաստատեցին ես, որ ապացուցեցի, որ ես ունեմ ստանալու 9.250.000, բայց նորից ոստիկանությունը երկրորդ անգամ դիմավ վերաքննիչ դատարան, մի անգամ մերժել էին, նորից դիմավ, միայն մի հիմք է տալիս, որ չկա ոստիկանապետի հրաման, իբրև իմ ծառայությունը պատմական արժեք չի ներկայացնել, արխիվները այրել են։ Իմ պայքարը ընդամենը նա համար, հա ժողովուրդ ջան, որ ես ապացուցեմ, որ ոստիկանությունը մինչև օրս աշխատասմա հազարամարտի առանց ոստիկանապետի հրամանի, եթե նույնիսկ արխիվ այրազել չլինեին, չի կարա այդ հրամանը լինի, չկա ոչ մի տեղ, կապիկությունը հետևից են ընկել։ Հիմա ես իմ երեխեքին ուղարկում եմ տուն, ես առավոտից ստեմ, ահա որ ցուրտա, բառից բունի մաստոս առել եմ, ես միջև ստեմ, ես ասել եմ, հանձնվել չկա, ես էլի եմ ասում, եթե 60 հոգին հանձնվեցին մի 4-5 հոգու Թուրքիի, ես ասում եմ, եթե իմ հետ նրանցից մեկը ծառայող լներ, զենքը ձեռին ոչ մեկ չի կարա, 1000 թուրք լինի, միլիոն թուրք լինի, կմեռնեն, չէին հանձնվի։ Հիմա իմ թուղթը, իմ ապացույցն է նա, իմ իմացածնա։ Ես դա Սևակ Պողոսյանը, ես իմացա, որ Կոտայքի մարզային Սևակ Պողոսյանը, տիկին Աննա Վարդապետյան, գլխավոր դատախազ, ձեզ եմ դիմում։ Դուք ձեր էջում, առաջի էջում դատախազության միշտ գրում եք, որ դատախազությունը պետք է կոռուպցիային ասի ոչ, կանան պաշտոնավորներին ասեմ ոչ։ Ես ձևեք ոչ ասում, դուք ծառայում եք ոստիկանապետին, ոստիկանապետը ծառայում է Նիկոլին, սենց ասեմ, ես ձևեք ծառայում, ես պարոն Փաշինյանը, սենց ասեմ, Նիկոլ չեմ ասում, պարոն Փաշինյան, պարոն վարչապետ, մի հատ կախիչի համար բան էր անում, որ 1000 դրամից կախիչի 70 000-ով բան, բայց այս ոստիկանը, որ այսօր ծառայում, հա, 10 տարի, այս ոստիկանի
աշխատեցնում են արտաժամ, այդ մարդուն չեն տալի, ոչ թոշակի ֆոնդ են մուծում, ոչ հարկային դաշտ են մուծում, այսինքն տարեկան, պատկերացրեք, 1000, 2000, 3000, 4000 ոստիկան, 21 տարի 400-ը մեջ, 20-30000 ոստիկան, որ մինակ ինձ հասնում է 9 միլիոն 9 տարվա համար, դու պատկերացնում եք, մարդկանց քանի միլիարդներ է հասնում, տրիլիոնավոր դրամներ, ուր է գնում էդի, հիմա ես դիմում եմ, ой լրագրողներին Անի Գևորքյան, Ռիփսի մեջ Չերբեջյան, 5-րդ ալիքին ժողովրդ օրաթերթին ու իրոք բլոգերներին, եթե կա մի ընդդիմություն, աշխատեք, գործեք, ինչ եք սուս մնացե, ես ըստեմ մարդկանց խապելով մի բան արեք, գնացեք երկու հատ բան արեք, թե մենք ենք, ոչ էլ եկեք, ես ապացուցել եմ առանց ձեզ Հոսկով, երեխեքս էլ տուն են պայքար շարունակելու, իրանց գործնա դասի չեն գնալու, որտև ասախի չես գնալու։ Որտև ես պահելում եմ հայրիկի շարը, որտեղ հայրիկը, որտեղ ընտեղ էլ եմ։ Վերջ, մեր երեխ, իմ երեխեք իմ զինվորն են, իմ զինվորը իրավունք չունի հանձնվելու, զենք ձեր։ Ես հիմա երեխուն ուղարկում եմ, որ ինձ իմ երկու հատ տաքշոր ուղարկի, իրանք մնան տունը, մնացած ինչ ուզման լինի, ես ապացուցելու եմ ժողովուրդ ջան, որ դատախազությունը անօրինական գործը փակել է, ասում է քրեական գործ չեն կամ հացին ոստիկան պետի վրա, Վահե Հովսեփյանի պետական պահպանության գլխավորության քանի հիմքեր չկան, ես ասում եմ հիմքեր հրազդանի ճիգնա, հիմքեր հազարավոր ոստիկաններ, որ ծառայեցնում եք, բա դուք ինչ եք անում, հատ հատուկ քնճական ծառայություն չկա, մտ հետամուտ եղեք, տեսեք ուր է գնում, բա ուր աշխատում են, եթե կավոսի կամպետի հրաման, ուր է գնում այդ միլիոնավոր դրամներ, այդ մարդիկ, որ արտաժամ միլումա չեն ստանում, պաշտոնական դիրքը սոյական չարաշահում են, հենա ասմա հիմք չկա, հիմք ոնց ընլի, մարդը ծառայում է 2 օրը մեկ, տարեկան 800 ժամ, արտաժամ, դա հենց հիմք է, քրեական գործ հարուցելու, դու ոնց ես ոստիկանապետ կամ վարության պետ, մարդուն աշխատում տնից տեղից կտրելով առանց փող տալու, ինչա քեզանից կախում ունի, մարդ ինչա վարկեր ունի, մարդ ինչա բա ունի, պետք է աշխատասնես, խեղճացնես, ոտի տակ պահես, չկա այդպես բան, ես պետք է ապացեմ, որ շարքային քաղաքացին նախարար չլինի, դատախազ չլինի, ով ուզում անի, պետք է ճիշտ աշխատել սովորեն, ես հավատում եմ աննավարտաբար, Սևակ Պողոսյան այլևս չեմ հավատում, ես մինչև այսօր 5 րոպե առաջ իմացա, որ ինքը որոշումա կայացել, որ իբր ապացույց չկա, ես այս հերթով ապացույցները կանկանեմ գտնենք, ես քամբան ժողովուրդ ջան ոչմ, մնացածը ձեր գործնա, ես դեմ կոտայքի մարզային գլխավորության դիմաց, սենց են արևոր պարտվել են, բոլորը անտարբեր են էլ է, լրագնողն էլ անտարբեր էլ է, բլոգերն էլ անտարբեր, բոլորը, որտեղ ով որտեղ շահ ունի, այնտեղ առաջնահերթ կգնա, բայց եթե մխիթարի սոյական քաղաքացու շահ չունի ոչ մի լրագրող, ոչ մի բլոգեր, ինչի մասին է հետևապես խոսում, ես դրա համար պարտվել ենք, ես ազգին, ես ազգին, թուրքը չոքացրել ասեմ, մասնատել է, ես բաժանել է մասերի անտարբերության պատճառով, մտնի տներդ էլ, սուս եք մնալու, հասկացողը հասկացավ, ում հետ եմ, պատիվ ունեցողն էլ հասկացավ, ժողովուրդ ջան, խնդրում եմ երեխիք մինակ չթողեք, ես դեմ չեմ հանձնվելու, մերն եմ մերն լա, խրխրալ չկա, ես պետք է ապացուցեմ, որ կոտայքի դատախազությունը չի գործում, չի աշխատում, պաշտպանում է, թաքցնում է հանցագործության մասին հետքերը, պարոն Վարդան Ղուկասյան, դիմում եմ ձեզ, Անի Գևորքյան, 5-րդ ալի, Քրիստինե Չեպեջյան, ժողովուրդ օրաթերթ, եթե կա ընդդիմություն, եթե կա, ես ստեղ եմ, չգիտեմ ինչ անելու, ոնց անելու, ես ստեղ եմ, երեխեք սուղարկում տուն, իրանք տունը պայքարը անեն, մեղք են երեխեք, սիրանք այսօր ամբողջ օրը ոստիկանությունում էին, հիմա գնում են տուն, Աստված օրհնի ձեզ, ժողովուրդ, հավատացեք մի հոգին, որ պայքարա, պետք սովոր չնես, ասենք դատախազություն, աշխատավարձ եք ստանում, ինչ հանցագործության մասին հետ թաքցնել, բա քիչ եք մի հատ հատուկ քնճական ծառայություն, հետ գործ բացում, մի հատ գնում հետքերով իմ տված, քիչ էս ձեր սոյական առաջարկի ոստիկանյակ տղա ջան, հլարիստ է, դու ամբողջ տարին տենում եմ 2 օրը մեկ, դու արտաժամ ստանում ես թե չէ, ու տենց հետևապես
ու մյուսները այսքան բան ես կապացեմ կտենա ոնց եմ ապրած լավին տղան ջատի աստված ձեր օրնի ժողովուրդ ջան ես ստե մնալու եմ պայքարելու եմ հանձնվել չկա